Հսկի դրամարկային մեքենաների ազատականացման հետ կապված, ասեմ, որ առաջի խմբականակը, եթե չեմ սխալվում, շուրջ 2000 ՀԴՄ, կարծում այս ամսվա վերջ կլինի, սեպտեմբեր էր նախանշված, բայց հսկի դրամարկային մեքենաները ինքը երևի թե ազատականացման ջատագովները, ովքեր որ հարց էին բարձրացրել ավելի քան 1.5 տարի առաջ, որ դաշտը պետք է ազատականացվի, չէին պատկերացնում, որ մենակ այնպես չի, որ պետք է ներմուծեն կամ արտադրեն հսկի դրամարկային մեքենան ու վաճառեն։ Հսկի դրամարկային մեքենան ինքը ունի բազմաֆունկցիոնալ օրենսդրությամբ սահմանված պահանջներ, որոնց որ պետք է բավարարի։ Եվ այդ պահանջները բավարարելու համար պետք է նաև ծրագրավորվի, այդ ծրագրավորման խնդիրն էլ իրենք պետք է կարգավորեն, պետք է պոստ տերմինալների սերտիֆիկացիաները անցնեն, դրանք բոլորը ժամկետներ են։ Այսինքն այդ ժամկետները ոչ մեկ չէր պլանավորել, որ այդպես պետք է լինի։ Եվ այդ պլանավորումը ոչ թե կներեք պետությունը պետք է աներ կամ պետական եկավների կոմիտեն, այլ այն տնտեսավորողները, որոնք որ ցանկությունն էին այդ ոլորտում գործունեությունը իրականացնելու։ Մենք ասեմ, որ օրենսդրական փոփոխությունները երբ որ կատարեցինք եւ ըստ էության հարկ վճարողները ու այդ ոլորտում գործունեությունը իրականացնողները կարող էին արդեն ազատ կերպով իրականացնել իրենց բիզնես մտադրություններն ու երազանքը, մենք այդ ժամանակ ունեինք 13900 հատ հսկի դրամարկային մեքենայի մնացորդ եւ կարծում ենք, որ դա կբավականացնի միջև ազատականացման վերջին փուլը։ Մենք հիմա կառավարության որոշման մի նախագիծ ենք պատրաստել, որը որ մի քիչ էլ պետք է օժանդակենք այդ ոլորտում գործունեությունը իրականացնողներին, այնտեղ պոստ տերմինալի պահանջը պարտադիր պետք է բավարարվի, ուղղակի այն պահին, երբ որ իրենք կներկայացնեն պետական եկամուտների կոմիտե սերտիֆիկացիայի կամ հավաստման համար, որ բավարարում է օրենսդրությամբ սահմանված պայմաններին, մենք ժամանակ կտանք, որ պոստ տերմինալի ֆունկցիան այդ պահից սկսած 6 ամսյա ժամանակահատվածում ինքը պարտավոր լինի իրականացնել։ Այլապես մենք ստիպված պետք է մի 6 ամիս էլ սպասենք, որ այդ ֆունկցիան ավարտի նոր բերեն։ Հետևաբար եկեք այսպես ասենք, որ մենք կարծում ենք, որ միջև տարվա վերջ շուրջ 5 սուբյեկտներ կան, որոնց վրա մենք հույս ունենք, որ իրենք իրենց խոստումը կկատարեն կամ բիզնես մտադրությունները կիրագործեն։ Իսկ ընդհանուր մոտավորապես 14 ընկերություն կա, որ դեռևս 2018 թվականի հոկտեմբեր-նոյեմբերից իրենց մտադրությունները հայտնել են։ Այսինքն 14-ից մենք գնահատում ենք, որ 4 կամ 5-ը իրենց բիզնես մտադրությունները կիրագործեն միջև տարվա վերջ։